Ներկայացնելու ուզում եի ճշտել, թե ձեր հաջորդ գործողությունները որոնք են լինելու։ Պետական կարգով վիճարկում ես գործողության վիճարկումը, թե արգրավման գործողության, թե բռնի ուշ կիրառելու գործողության վիճարկումը, թե հասարակ բնակարան հանդիսացող տարածքից առանց դատարանի որոշման արգրավում իրականացնելու գործողությունը, թե արգրավման գործողության տևողությունը, թե առանց փաստաբանի մասնակցության ես գործողությունները իրականացնելը, թե անձանց նկատմամբ, այսպես ասած, բռնի ուշ կիրառելու փորձերը, ովքեր փորձում են խոչընդոտել ես գործողությունները իրականացնելն, ես ամենի չպետքա դատական կարգով վիճարկվի եւ ես ամենի չպետքա հնարավորինս հրապարակայնացի եւ տարածի, որպեսզի Հայաստանի բոլոր բնակիչները իմանան, ինչ օրի են արժանացնում արցախցիներին։ Սա եւս մեկ անգամ փաստում է նախագահի հայտարարությունների եւ օրեր առաջ Արման Թաթույանի եւ Գեգամ Ստեփանյանի կողմից կատարված են հայտարարությունների, որ արցախցիների նկատմամբ ուղղակի իրականացնում են ճնշումներ։ Պան Երիցյան, դուք բազմիցս առնչվել եք մեր պատական համակարգի հետ, ինչ ակնկալիքներ ունեք, որ ասում եք դատական կարգով կվիճարկեք։ Հաշվի առնելով վերջերս տեղի ունեցող իրադարձությունները, առայժմ որևէ ակնկալիք չունեմ, հաշվի առնելով քաղաքապետին Ապոլինի եղանակով կալանավորելու գործողությունը, ցույցերի մասնակցելու անձանց Ապոլինի կալանավորելու կամ տնային կալանքի տակ տոնելու գործողությունը, առայժմ որևէ ակնկալիք չունեմ, սակայն ակնկալիք չունենալով չեմ առաջնորդի կամ չեմ բավարարվի, բնականաբար Հայաստանի Հանրապետության դատական համակարգում կան նաև ներկայացուցիչներ, ովքեր հետևում են օրենքի պաշտին, այո, օրինակ 3 վերակնիչ դատարանը ոչ իրավաչափ համարեց Ստեփան Գետի քաղաքապետին կալանավորելու որոշումը։ Առաջին անգամ 20 օրով կալանավորելու որոշումը վերակնիչ դատարանը համարեց ոչ իրավաչափ։ Այնուամենայնիվ դա որևէ հետևանք չտվեց, քանի որ կալանքի ժամկետը արդեն իսկ ավարտված է։ Բայց այնուամենայնիվ եկեք արձանագրենք, որ դատական համակարգի կամ դատական համակարգի ներկայացուցիչների կողմից երբեմն արձանագրում են այնպիսի որոշումներ, որոնք բխում են օրենքի պահանջներից։ Ուստի դատական կարգով վիճարկում այլ ընտրանք չունի։ Մենք պետք է վիճարկենք եւ անհրաժեշտության դեպքում այս հարցը բարձրացնենք նաեւ միջազգային իրավական հարթակներ։ Հիմա այս գործի շրջանակներում, որ մեքենան արգրավեցին, քանի օր հետո պետք է վերադարձնեն կամ ինչ պետք է լինի, որ տեսեք, մեզ անգամ չեն ծանոթացրել արգրավման որոշմանը։ Այսօրվա արգրավ կատարելու գործողության արձանագրությունը ոչինչի մեջ չեն ծանոթացրել։ Ես ունեմ նույնքան տեղեկությունը, որքան դուք։ Որևէ բան մեզ չեն ցուցադրել, որևէ տեղեկություն մեզ չեն տրամադրել, որևէ գործողություն մեր հետ չեն իրականացրել։ Ասեմ ավելին, ասել եմ 7 րոպե սպասեք, ես ներկայանամ եւ ես ինքս կբացեմ դարպասները, նրանք չեն սպասել, նրանք ցանկացել են ցույց տալ, որ կարող են բռնի ուշ կիրառել եւ ջարդել Արցախ Հանրապետության ներկայացության դռները։ Նրանք ուղղակի ջարդեցին, վերցրեցին ավտոմեքենան եւ գնացին։ Այդ նույնը կարող էիք անել, օրինակ դու կամ Հայաստանի Հանրապետության, չգիտեմ, որ բանդա համարվող մարմինները։ Եթե դիմադրություն չի եղել, հա, դարպասները չբացելու, իրենք իրավունքն են ճարտել։ Ոչ, բնականաբար ոչ, իրենք դիմադրություն են դիտարկել, այն որ անվտանգության աշխատակիցը ասել է, տեսեք, ես չունեմ նման լիազորություն եւ դարպասի բանալիների մոտ չի գտնվում։ Սպասեք, պարշաշ մարմինները ներկայանան, օրինակ Արցախ Հանրապետության նախագահը կամ Արցախ Հանրապետության պետնախարը ներկայանա, հասկանանք ինչ են անում։ Մտածել եմ այդ սովորական անվտանգության աշխատակցիով, որ չգիտի, բացի դռները, չբացի, ունի այդ լիազորությունը, չունի այդ լիազորությունը։ Նրանից ստանալով մերժում, այսինքն այն ինչ իրենց պետք է, ցուսադրել են իրենց ուժը։ Ընդ որում նրանք չեն զգուշացել, որ եթե չբացես, ապա մենք կիրառելու ենք բռնի ուշ եւ դարպասները ջարդելու։ Միգուցե այդ զգուշացման դեպքում ավելի օպերատիվ կկազմակերպենք դարպասները բացելու գործը, ինչպես ասում են, դարպասները վերականգնման այլևս ենթակա չեն եւ Արցախ Հանրապետության ներկայացությունը հիմա գտնվում է այսպես բաց վիճակում։ Բաց նրանք խափել են, ի վեր ասան, պենի ներկայացիչներին։ Ես ավելի քան վստահ եմ, որ այստեղ ներկայ են գտնվել նաև ազգային անվտանգության ծառայության ներկայացիչները, ոչ միայն հատուկ ոստիկանության հատուկ ճոկատայինները, այլ նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ներկայացուցիչ ազգային անվտանգության ծառայողները այստեղ եւս ներկայ են գտնվել այդ գործողությունների իրականացնելու process-ը։ Հավո։ Դիանա, ո՞նց։